Բարև իմ սիրուններ, ձեզ հետ է Անին և այսօր ուզում եմ միասին նոր դեկորատիվ կոսմետիկա փորձենք և տեսնենք ինչ է ստացում, իհարկե դիմ արդարում ենք անելու, տեսնենք որն ենք հավանում կամ էլ չենք հավանում, ինչ սիրուն դիմարդարում կստանանք, ջղայնանանք, թե կուրախանանք և այլն։ Ուզում եմ այսօր միասին փորձենք Milani Pure Potion Eye Eyespiece Palette, այս պալետները 3 տեսակ են, մենք այսօր փորձելու ենք իրենցից ամենատակ երանգներով, որը կոչվում է 04 համար, որը կոչվում է, ուղղակի 04 համարի պալետ, չունի ինչ որ անվանում, Pupai Desert Bronzing Powder IISPC Bronzer, Airspoon Dima Poshi IISPC, իբր թե թափանցիկ, բայց ինքը այդքան էլ թափանցիկ չի, իրեն արդեն փորձել եմ, սուտ կլինի, որ ասեմ առաջին անգամ է, և կան այստեղ մի քանի պրոդուկտներ, որոնք արդեն հասցրել եմ փորձել և իրենց մասին նաև գրառում գրել։ Իդեպ այս Airspoon Dima Poshi-ին ես արդեն համեմատել եմ իմ շատ սիրելի Laura Mercier Transparent Dima Poshi-ու հետ, մեկին մեկ, եթե ուզում եք և դիմահարդար եք ունենալ լավ մեկ դիմափոշի, կարող եք սա վերցնել մաչելի և ահավոր լավ դիմափոշի է, էլ չգիտեմ ինչ ասեմ, հիմա կփորձենք միասին և կտեսնենք, իհարկե դրա համար նաև պետք է, որ մնացած պրոդուկտներն էլ լինեն լավ որակով։ Դեմքի համար եւս մեկ պրոդուկտ ունենք, Lux Visage-ից 2 համարի, 101 եւ 105 համարի կարմրաներկերն են, ռումյանը, փայլուն, սատինը, ավելի շատ խրոմ, մի քանի երանգ կարծես իրա կառնված լինի, դրա համար չեմ վերցրել այսօր նոր highlighter, որովհետեւ սա իմ կարծիքով մեզ կծառայի եւ կարմրաներկ եւ նաեւ highlighter։ Այստեղ ունենք նոր eyeliner Lux Visage-ից Matte Tattoo, IISPC Flamaster, հոնքերի համար թափանցիկ gel fixator, gel tush, նոր տոնային Eva brandy skin glow IISPC, այսինքն փայլուն խոնավ, հա, տոնային, ունենք velour design-ից concealer-ներ soft focus, շատ էի հարցնում իրենց մասին եւ չգիտես ինչու ես էլին որացել էի, որ իրենց ունեմ և դեռ չեմ հասել փորձել, ինչպես տեսնում եք փակ են։ Lilo-ից ունենք նոր գլոսեր IISPC 2 գույնի, չգիտեմ որտեղ եմ գցելու այսքանը, 302 համարի և 309 համարի, հոնքերի համար Lux Visage-ից IISPC ավտոմատ բացվող մատիտ, ֆանտաստիկ բարակ, տեսնենք սա ինչ է մեզ ասում, ինչ ունենք այստեղ, Lilo-ից նոր շուրթերի մատիտ 101 համարի, Lux Visage-ի IISPC Pin-up շրթ ներկեր 20 և 23 համարի, չգիտեմ այսքան շրթներ մի արդարման մեջ տեղ կա, որ կսենք, հաջորդը Lux Visage-ի այս Absolute, իսկապես Absolute, այն որ Absolute-ն Absolute IISPC տուշ, որը ես արդեն փորձել եմ և խենթացել եմ և խենթացրել եմ իմ աղջիկներին Instagram-ով, իսկ հիմա ուզում եմ այստեղ խենթացնեմ ձեզ, հրաշալի տուշ, հրաշալի։ Մինչև տոնային կրեմին անցնելը դեմքի մաշկի խնանք պետք է անենք բնականաբար և մաշկս կմաքրեմ Complimenti Eyes Express Fresh տոնիկով, որը նախատեսված է կոմբինացված և յուղոտ մաշկի համար և ինքը շատ երկար ժամանակ մաշկը պահում է մատվի, այսինքն այն յուղոտ պլոնկան դուրս չի գալիս դեմքի վրա և հրաշալի վերականգնում է մաշկի pH բալանսը։ Նուրբ շարժումներով կսրբեմ մաշկս, այսօր իդեպ չեմ օգտագործելու ոչ մի կրեմներ, լինելու է տոնիկ տոներ խոնավեցում և ատոնային կրեմը ինքը գլո էֆեկտով է, այսինքն խոնավեցնող հատկություն ունի և պարտադիր չի, որ շատ-շատ խոնավեցնենք։ Նման տոնային կրեմները պետք է ավելի հարմար լինեն չոր մաշկին, բայց մենք տեսնենք իմ նորմալ և դեպի յուղը մաշկին ինչպես կաշխատի։ Հաջորդը կորեական Isin 3 հիալուրոնաթթվող այս տոներն է, կելային տեքստուրայով, դրա համար կդնեմ ձեռքերով։ Այսպես տաքացնող շարժումներով կդնեմ դեմքիս։ Եվ վերջին խոնավեցումը կանեմ It's Skin-ի կոլագեն շարքի տոներով, որը ինձ շատ լավ հերիքում է իր խոնավեցմամբ, հա, և անգամ կրեմ չեմ ուզում իրենց հետո դնել, նամանավանդ կարնան այս տաք եղանակին և ամբրանը, կարծում եմ սա և արևապաշտպանը ինձ ամբողջովին կհերիքեն, էլի ձեռքերով եմ դնելու։
Եվա մոզայիկ տոնային կրեմ, որը կոչվում է Skin Glow, եւ իր վրա գրված է, որ նախատեսված է բոլոր տեսակի մաշկերի համար եւ ապահովում է խնամք եւ փայլ դեմքի։ Վերցրել եմ 02 համարը, ռոզովը բեժովի, վարդագույնը բեժի հետ խառնված։ Այս վերջերս մի տեսակ շատ եմ սիրում, երբ որ տոնային կրեմը թեթևակի այդ առողջ վարդագույն երանգը ունի։ Դեղինից մի քիչ արդեն գնում եմ, հեռանում եմ։ Իսկ հիմա ուզում եմ այս տոնային կրեմը դեմքի կեսը դնել այսպիսի վրցնով, որը ավելի շատ օգտագործում եմ շլիֆովկա շարժման մեջ, մյուս կեսն էլ կդնենք այսպիսի սպունգով, որը շուտով դուրս է գալու վաճառքի իմ անվանական սպունգերն են, առայժմ փորձարկում եմ եւ բավականին արդեն երկար ժամանակ է որ փորձարկում եմ, լինելու են երկու գույն եւ շատ շատ եմ սիրում իրենց, շատ եմ հավանում։ Սա երկրորդ անգամն եմ արդեն փորձում, առաջին անգամը ուղարկեցին, շատ լավ սպունգեր էին, բայց չկային տուփեր եւ իմ համար դա ոնց որ պրինցիպիալն էր, իներ որ պետք է սպունգը լինի տուփով, որպեսզի գնորդը կարողանա իր սպունգը ապահով հետո լվանալ, չորացնել եւ պահել իր տուփի մեջ։ Իսկ սանք արդեն տուփով են եւ ելի շատ եմ հավանում, ասեմ էլ ավելի եմ հավանում նամանվանդ այս գույնը, որ արդեն քանի անգամ է օգտագործում եմ, լվանում եմ եւ չի փչանում իր գույնը։ Իսկ նախորդ անգամվանը շատ շուտ թափվեց մուգ երանգը, որը այդքան էլ հետաքրքիր չէ։ Կդնեմ տոնայինը մի քիչ վրցնին եւ կսկսեմ դեմքիս ներքևի մասից բույրը ոչինչ, մի թեթև, ոնց որ սպիրտային բույր եմ առնում, ու այնքան ծանոթ տոնային կրեմի բույրը։ Գույնը, չգիտեմ, ոնց որ մի թեթև մուգ է, կես տոնով, բայց ոչինչ, ամառվա համար կարծում եմ պիտի որ լավ լինի, ծածկողականությունը միջին, շատ չի ծածկում, բայց քիչ էլ չի ծածկում, ասեմ։ Նո։ Ընդհանրապես, եթե իր վրայի գրվածով, հա, ինքը դուրս գա, ոնց որ գրված է glow, ինչ, skin glow, պիտի լավ լինի, այսինքն խոնավեցնող պետքա լինի, խոնավ finish պետքա ունենա, բայց լինում է, որ գրում են, այն որ գրված չգրված մի հաշիվա կապ չունի։ Շատ լավ իմ դեմքին համակերպվեց։ Եկեք հաջորդ կողմն էլ դնենք սպունգով արդեն։ Այն որ հլը չօգտագործեց, արդեն նես տպավորությունը ոնց որ ինքը վերջացավ։ Այ Եվա տոնային կրեմների այս սա չեմ սիրում, որ քանիս 20 միլի են, ասենք կարելի է, չէ, մի քիչ գինը թանկ դնել, միլիով մի քիչ ավել։ Սպունգով ոնց որ եսի ծածկեց, բայց վրցնի նման չծածկեց։ Դուք ինչ-որ բան տեսնում եք։ Ես տեսնում եմ, օրինակ ինձ ամենօրյա սա նորմալ է, ես սիրում եմ քիչ ծածկող տոնային կրեմեր։ Այնուամենայնիվ, այնքան որ դեմքիս երանգը սենց հարթեցնի ու ասեմ, ինչքան տարիքով մեծանում եմ, այնքան հասկանում եմ, որ խնամված տեսքը ավելի կարևոր է, քան այն 2 տոննա, ինչը, գիաճը։ Իրականում տոնային կրեմը ինձ դուր է գալիս, դուր է գալիս եւ վրցնով դրված կողմը եւ սպունգով դրված կողմը։ Հիմա որ մի հատ սպունգով էս կողքով անցնեմ, մի թեթև կլանի իր մեջ, կարող էս քթի կողքերը շատ ընտիր նստեց։ Շատ բնական ու սիրուն տոնային կրեմ անամանավանդ ամենօրյա, բայց ափսոս որ 20 միլի է, վսյոթեքի ես մնում եմ իմ կարծիքին, որ տոնային կրեմը 20 միլի իրավունք չունի, հա, լինելու, ճիշտ է, ես միշտ գովում եմ իր տոնային կրեմը մանավանդ այն AG-ին,
էլի կա մի հատ շատ եմ հավանում, հիմա ամենօրյա եմ իրեն օգտագործում, nude look, եթե չեմ սխալվում, նման այլ է այս տոնայինին, էլի ունի տենց կիսախոնա finish, մի օր անպայման ձեզ ցույց կտամ իմ ֆավորիտների մեջ երևի թե կանանային, էլի շատ լավն է, բայց բոլորը 20 մմ են։ Մի բան էլ կա, օրինակ Eva HD տեսակը, որը լավ ծածկող է, օրինակ նա 20 մմ է, բայց մի կաթիլը դնում ես, ամբողջ դեմքը ծածկում, այսինքն լավ sense ծածկող, տարածվող է։ Սա խոնավ է եւ իրան ուզես չուզես պետք է քանակով մի քիչ ավելի շատ դնես, հա, որ հերիքի ամբողջ դեմքին։ Դա մա շուտ կվերջանա։ Այ այդ կարծիքին եմ ես։ Concealer-ը Bellor Design Soft Focus վերցել եմ 102 եւ 103 համարները, երևի թե երկուսն էլ իրար հետ կօգտագործենք, սկզում կտնենք բաց գույնը, հետո մուգ գույնը, տեսնենք ինչքանով են իրարից տարբերվում երանգներով, ուրեմն ամենասկիզբը կդնեմ 102, բավականին բաց երանգ է, եւ կարծում եմ բաց մաշկի համար իսկականն է, 103 կնայենք, տեսեք տարբերությունը, նենց տպավորությունը ոնց որ թե ոչ թե մեկ երանգով, հա, մեկ տոնով են իրարից տարբերվում, այլ երկու անգամ ավել, բայց շատ սիրում գույնասը թուխ մաշկի համար։ Եկեք ես բացից դնեմ նաև աչքի կոպին, որովհետև ստվերաներկեր ենք դնելու, կոպերս մռմռացրեց։ Մեկ կողմը էլի կտարածենք վրսնով, մյուս կողմը սպունգով։ Դե ինչ, սկսեմ աչքի սկոպից, որովհետև մրմրոցից մեռա արդեն։ Այս ինչ էր։ Նա վեր, նորմալ ծածկեց, սպասեք սա էլ էլի տարածեմ մեռա։ Իսկ սենց մրմրոցից։ Այ, ինչ տարածեմ։ Շատ լավն է։ Երբ որ դնում եմ կանսիլերը դեմքից, ես հասկանում եմ, որ ինքը այդքան էլ լավ ծածկող կանսիլեր չի։ Դրա համար նման ավելի շատ sense պլաստիկնի, հա, ավելի կրեմային են լինում իրենք, կանսիլերներին պետք է հնարավորություն տալ մի քիչ ֆիքսվել դեմքի վրա, հետո նոր տարածել։ Օրինակ դրանցից են Lilon, որը այս վերջերս էլի փորձեցինք, Fit Me-ն դե արդեն քանի տարի է ձևով եմ օգտագործում եւ նաեւ բոլորիդ եմ ասել, որ Fit Me concealer-ը պետք է դնեք, մի քիչ սպասեք, տեսեք սպունգով ամբողջը կլանեց, ոչ մի բան չի երևում։ Անգամ ոնց որ տոնային կրեմը հավաքեց տարավ։ Կարմիր այստեղ երևաց։ Нет. Детка. Կանսիլերը կֆիքսեմ Airspoon 070 համարի translucent, այսինքն թափանցիկ դիմափոշով։ Այս դիմափոշին ունի մեծ գունային շար։ Եթե պատվիրելու կլինեք, համարներով է, ամեն մեկը իր գույն է եւ թափանցիկ գոյություն ունի երկու հատ։ Մեկը թեթևն է, իսկ մյուսը լավ ծածկողն է։ Ես վերցրել եմ թեթևը, բայց ինքը էլի ծածկող է։ Եթե սա թեթևն է, ուրեմն ես պատկերացնում եմ այն մյուս ծածկողը ինչա անում։ Մի վերցրեք նա։ Դիմափոշուն մի այդքան վազեք, մի չարաշայեք, ձեզ պետք չի, որ դիմափոշու այդ շերտը ձեր դեմքի վրա երևա։ Դիմափոշին նրա համար է, նա մանավանդ մեր վերջին այս տրենդներին համաձայն եւ շատ սիրուն տրենդներ են, առաջվա նման չեմ, որ այսքան տոնային կրեմ լինի, մի այսքան էլ դիմափոշի։ Մեզ պետք է մաքսիմալ թեթև լինի եւ այդ թեթևը թեթևի հետ ինչքան սիրուն է նայվում, ասեք։ Մեկ էլ ասեմ, որ այս դիմափոշին ունի տատիկի օծանելիքների հոտը։ Տատին ունենում էր, չէ՞, մի այսպես առանձին ինչ-որ միտեղ սունդուկի նման մի բան, չգիտեմ, իմ տատիկն ունեցել է 61 ու սենց թանգանոց հավեսին օճառներ, օծանելիքներ ու դրանք անուշ բույրեր ունեն,
Այ այդ բույժն է գալիս, եթե ձեզ չի խանգարում այս բույրը, հանգիստ կարող եք օգտագործել։ Իմ բոլոր մոդելներին ասեմ, դուր ա եկել այս բույրը, ինձ էլ ա դուր գալի, մի տեսակ ասեմ, ոնց որ մեր մանկությունը հիշեցնի։ Վերցնում եմ դիմափոշին, բայց քանի որ շատ է, մի թեթև կդնեմ ձեռքիս վրա, այ այսպես տեսեք, դուրս եկավ այն ավել մասը, ու կֆիքսեմ իմ աչքերի տակ։ Նաև աչքիս վրա կոպը, դիմափոշով նաև ֆիքս եկա այս մասերը, ամենաշուտ յուղոտվող մասերն է, ծակոտիներով մասերը, իդեպ չի լսում ընդհանրապես ծակոտիների մեջ։ Այս դիմափոշին արտադրվում է Նյու Յորքում և 65 գրամ է, պատկերացնում եք, սովորական դիմափոշիները առհասարակ միշտ այ այսպիսի փոշի դիմափոշիները իրենք լինում են 29 գրամ, օրինակ Laura Mercier-ն 29 գրամ է, հենց դե պատկերացրեք։ Անցնենք դեմքի կարեկցիային, այ այսպիսի գեղեցիկ, տեսեք ինչքան մեծ է ինքը, Pupa-ից Dessert Bronzing Powder, գրամը 30 գրամ, պատկերացնում եք ինչ մենզ է, 002 համարն է, շարքում ունի, եթե չեմ սխալվում, 5 գույն, չգիտեմ սա ինչու եմ վերցրել, ինտերնետ ինչ-որ կայքով եմ պատվիրել, խանութում անգամ չէի էլ տեսել, ես մտածեցի լավ սպասի, վերցնեմ, իր մեջ ունի մեծ հայելի դեպ, այ այսպիսի երանգ է, մոդելներից փորձել եմ, վատը չէր, մուք աղջիկներին եմ փորձել, հիմա տեսնենք իմ դեմքին ինչպիսին կլինի։ Օրինակ շատ հարմար է իրա մեջ դիմարդարում անել, հայելի շատ եմ սիրում այսպիսի, միանգամից վերցնեմ պրոդուկտը և իր մեջ դիմարդարումն անեմ, կվերցնեմ այ այսպիսի փոքրիկ վրցին, ձեր անձնական օգտագործման համար լավ կլինի միշտ վերցնեք նման փոքր վրցիններ, մեծով դուք անընդհատ ձեզ տարբեր սահմաններ կընկծեք և սիրուն չի լինի, դրա համար մաքսիմալ փոքր վրցիններ վերցրեք, ինչքան փոքր լինի, այնքան ձեր օգուտն է, ավելի գեղեցիկ կաշխատեք։ Գույնը վատը չի, բայց մի թեթև կարմրություն եմ տեսնում ես իրա երանգի մեջ, լավ չի, ավելի թուխմաշկի համար ասամ, թուխնել չպետք է լինի այն կանաչավուն, հա, կանաչ ձիթապտղի երանգը, պետք է լինի ավելի վարդագույնին գնացող բնական, հա, մաշկի երանգը, բայց ոչինչ, էլի վատ չի, ոնց որ թե այս տոնային կրեմի հետ վատ չաշխատեց, հա, լավ է, թեթև չեն կընգծել, իսկ ինչ-որ բրոնզին կտանք, որ իբր թե պիջակով նոր զագար ենք արել, չէ, լավն է, ու ոչ մի տենց լականև չարեց, տեսակ խնավ ֆինիշ ունեցող տոնային կրեմի վրա է դրեցի, մի հատ լականև չարեց, տրանը, բայց շատ լավ աշխատում, շատ լուքս աշխատում, լուքս։ Դուք տեսաք, որ ես այդ հատվածները չֆիքսեցի դիմափոշով ընդամենը, այս հատվածներն եմ ֆիքսել և աչքի կոպը, բայց տեսեք ինչքան լավ աշխատում, մի թեթև աչքի կոպին կդնեմ, այս մասին երկնակզակ, տենասով ա իրան ստեղծել, ոնց չեմ սիրում, եմ մի թեթև ճակատիս այս կողքային մասերը, կգնամ և կհատեմ իմ այդ օսքրի այդ սկզբի հատվածին, հելում եմ անպայման իմ մազարմատին, որ սենց բալոսկա չերևա, ամբողջական դնելուց հետո ճիշտնացած շատ դուրս եկավ, ու մի թեթև եթե մքանամ ամռանը, կարծում եմ ոբշե սենց ընտիր արինելու, նենց որ ես հաստատ ինձ ֆավորիտ գնաց, նաև իր այս տուփը միշտ կդնեմ իմ սեղանի վրա և այս հայելու մեջ էլ հենց իմ դիմարդարումը կանեմ։ Հոնքերս կնգծեմ լյուքս վիզաժի Brow Bar Ultra Slim IPC ավտոմատ մեգա բարակ գրիֆիլով մատիտ, որը ջրակայուն է, արտադրվում է Գերմանիայում, 301 համարը, տոնը գրված է Taub,
բայց չգիտես ինչու, կարծես նման լինի ավելի շատ բլոնդի երանգով, եւ ասեմ, որ իշարքի մեջ բլոնդ չկար։ Ունքերս 20-րեմ վերև, լավ գծում է, երանգը եւս շատ լավն է։ Ասեմ, որ ես տարիներ շարունակ սիրահարված եմ լյուքս վիզաժի մյուս տեսակի մատիտին, բայց ես ինչ լավն է, նոր սեր է հայտնվում, բարակ մազիկներ է սա գծում, ինչին շատ է ուրախացնում, շատ լավն է, նեք խոնավ տոնային կրեմի վրա այդ մի անգամից ընգծել։ Ասեմ, որ ոչ բոլոր մատիտներն են խոնավ տոնայինի վրայից գծում։ Պատկերացնում եք, վերջին, չգիտեմ, երևի մի 3 տարվա մեջ ես միակ դեպքն եմ, որ ինձ մատիտ ա դուր գալիս։ Այս մատիտին գիտեք ինչ եմ ուզում անեմ։ Նան սիրուն անգծել հոնքերես, որ անգամ չեմ ուզում գել տուշով ֆիքսել, բայց դե պետքա փորձենք այսօր Lilo-ի Fix Pro Grow, չգիտեմ ինչու այդպես կոչվում, Pro Grow, թափանցիկ տուշ կարեկտեր հոնքերի համար, այդպես է որոշել անվանում տալ, գել չի անվանում, ունի մաքսիմալ այսպիսի փոքրիկ միկրո խոզանակ, որը կարծում եմ պետք է ավելի լավ սաների հոնքերը, լավ սանելու մա, հատիկ-հատիկ, տեսնենք ինչպես կվիկսի, գնացինք հաջորդին, ընդհանրապես ես շատ-շատ եմ սիրում նման փոքր խոզանակներ, բայց հենց այս ձև փոքր դեռ ոչ մի տեղ չեմ հանդիպել, ոչ մի տեսակի գելերի մեջ, անգամ լյուքս։ Ավելին ասեմ, լյուքսերի մոտ հիվանդությունը խոզանակները միշտ մեծան են, բացի բենեֆիտից։ Հիմա սենց կթողենք մի քիչ թող չորանա, հետո կպարկացնենք։ Դե ինչ, անցնենք աչքերի դիմարդարմանը, Milani 04 համարի այսպիսի գեղեցիկ տաք պալետ, տեսեք ինչքան սիրուն է։ Այս պալետը բաղկացած է 12 գույնով, որից 6-ը մատվի տեքստուրա է, իսկ մյուս 6-ը սատին է։ Ճիշտ ասած, կուզեի այսօր մատվի տեքստուրաները փորձենք։ Վերցնեմ այսպիսի ռաստուշովիչնի փամփլիկ վրցին, ծայրը սուր, եւ այս ամենաբաց պուդրվի երանգով ռաստուշովկականեմ իմ ամբողջ շարժվող եւ անշարժ կոպը։ Ամբողջ կոպս կփակեմ այս բաց երանգով։ Ելի նույն վրցնով կվերցնեմ այս երկրորդ գույնը, որ օգտագործեցինք այս բացը, եւ կընդգծեմ իմ աչքի անշարժ կոպի վերևա մասը, ոսկորից բարձանալով դեպի հոնք։ Ելի նույն վրցնով կվերցնեմ այս աղյուսագույն ավելի մուգ երանգը և կդնեմ իմ շարժվող և անշարժ կոպի այս արանքը։ Ասեմ, որ առայժմ ստվերաներկերը չեն թափվել եւ շատ-շատ լավ են աշխատում, ոչ մի գծեր չեն թողնում, հիմա տեսնենք մուգ երանգները ինչպես կաշխատեն։ Կվարձանամ դեպի վերև ոսկորից, ինչպես հասկացաք, թեթև, սենց դեպի սմոկի ենք գնում տաք երանգներով, թափվեց, պիտի անպայման թափվեր, և ամբողջ դիմարդարումը փչացներ։ Այսպիսի տափակ վրցնով կվերցնեմ մուգ շականակագույն և կդնեմ իմ շարժող կոպին։ Այսպես, ասեմ, որ թափվեց այն մի գույնը, միայն այս մի աչքից այ այս մասը երևի շատ էի վերցրել, եւ թափ չէի տվել վրցինը, բայց երբ որ մեծ վրցնով
թափթվեցի դեմքիս վրայից, չլողոզվեց, շատ նորմալ թափվեց։ Նախորդ Ռաստուշովը շինվրցնով մի հատ թեթև այս սահմանը ռաստուշովկական է, որ գույները իրար մեջ մտնի և չառանձնանա։ Մի անգամ էլ կդնեմ, որպեսի գույնը ավելի վառ լինի։ Վերցրել եմ ուրիշ ռաստուշովը շինվրցին և փորձում եմ այս վերաներկերի հետ մի քիչ ընկերանալ, բայց մուգ երանգը, նայեք, ստեղ գծերա թողում, այդքան լավ ռաստուշովկա չի լինում, չի համակերպվում են գույնի հետ, սենց մի տեսակ անհասկանալի բաներա անում։ Գիտեք, մի պալետի մեջ ոնց որ մի քանի տեքստուրա ունեցող ստվերաներկեր լինեն, մատվիները շատ-շատ են տարբերվում, օրինակ երկու ամենաառաջին բացերը հրաշալի ձևով աշխատեցին, վերջին երկու մուքերը, չգիտեմ, այս մասը այստեղ ինչ անում եմ չի լցվում, դուրս չի գալիս։ Այստեղ ևս էլի այն ռաստուշովկան չի, որը որ ինձ պետք է, ասենց լաքալաքաներ, այ այստեղ որ նայեք, այսենց լաքայա, քիչ ամանում դնեմ մաքրեմ, չոր ֆիքսված տարածքի վրա էլ աշխատել եմ, որ խոնավ լինեին էլի կասեի, հա, խոնավի հետ լավ չաշխատեց, բայց չի կիսենց լիներ, փորձեմ կոնսիլերով մաքրել, այսպիսի փոքրիկ բաչոնը կվրցնով կվերցնեմ այս երանգը, հետո կդնեմ այս երանգը։ Աչքերիս մի քիչ սրություն կտամ, լյուքս վիզաժի մատ տատու այսպիսի այլայներով, Flamaster, որը ունի ֆանտաստիկ սուր ծայր, և ուզում եմ իմ միջի անկյունից այսպես ընդգծել իմ թարթիչի սահմանը, մաքսիմալ մոտիկ թարթիչին։ Ճիշտ ասած, վերաներկերի մասին չեմ իմանալու, վերջում ինչ եմ խոսելու, և այս իրավիճակը փրկելու համար ես գոնե կիսով թարթիչներ կդնեմ, և տուշը կարծում եմ այսօր այդքան էլ լավ չի երևա, թե ինքը ինչպես աշխատում, իհարկե կօգտագործեմ, բայց անպայման հաջորդ վիդեոներից մեկում ձեզ ցույց կտամ, թե բնական թարթիչների վրա ինչքան սիրուն են, ովքեր որ չեն տեսել Instagram-ում, կարծում եմ հետաքրքիր կլինի այստեղ տեսնել։ Թարթիչներս դրեցի և վերադարձ, ասում էի, չէ, պիտի փրկի ինչ-որ մի բան այս իրավիճակը, և աչքի ներսի անկյունին կդնեմ այս բաց շամպայնի երանգը մատով, թարթիչներս կպատեմ լյուքս վիզաժի աբսոլյուտ տուշով, ունի այսպիսի սիլիկոնե մանր մազիկներով խոզանակ, բոլորը կքաշեմ դեպի դրսի անկյուն և կստանամ մի թեթև աղվեսի աչքի նման, ավելի կսրացնեմ աչքերս, նամանավանդ որ իմ աչքերը դիրքով ավելի մոտիկ են իրար, և այս դրուկը, հա, այսպես ասած, ավելի տեսողականով իրարից հեռացնում է։ Շուրթերի մատի տկվերսնեմ լիլո լիպ լայներ համար 101, այ այսպիսի բաց վարդագույն, և ըստ այս վարդագույն մատիտի էլ մենք կշարունակենք մեր շրտներկերի երանգը, տեսնենք թե որն է համապատասխանը, դե ուզենք չուզենք այս մեկն ունենք, դրա համար իրենով էլ կշարժվենք։ Այ շատ գեշ վարդագույնը, բայց այն որ ինքը ընդհանրապես իրավունք չունի հիմա այս աշխարհում լինելու, այն էժան վարդագույն, այն որ մեկ-մեկ տեսնում եմ, չէ, քիչ ամանում գնամ մաքրեմ,
մատի շրտներ կլինի, գույների մեջ էլ կան, աղջիկներ ջան, էժան ու թանկ, հա, գույներ, որը իրավունք ունի տեղ գտնել կնոջ կազմետիչկայում, որն էլ ընդհանրապես նետ իրավունք չունի։ Այստեղ ունեմ երկու շատ սիրուն շրտներկեր, լյուքս վիզաժի պինապ շարքի, իրենք մուսային մատվի շրտներկեր են, շատ փափուկ տեքստուրայով, չեն չորացնում շրտունքները, իրենք են ծածկող են, պլոտնի շրտներկերիշ չեն, բայց բավարարում են շուրթերին ծածկել իրենց երանգով, տեսեք ինչքան սիրուն երանգա, սա 23-ն է, շատ-շատ եմ հավանում, այս վերջերս իմ սիրելիներն են սա, և 20-ը, նաև 39-ը համարն եմ շատ սիրում, հիմա չունեմ ձեռքի տակ, վերջացել է, սա էլ 20-ը, նայեք, այսա վարդագույն է, սա մի քիչ ավելի կրեմային վարդագույն, ճիշտ ասած չգիտեմ, եկեք մուքը դնեմ, եկեք 23-ը դնեմ, որ գլոս էլ կարողանանք վրան օգտագործել, մի թեթև կբացանա գույնը։ Ծածկիր այս երանգը, կներեք ինձ։ Երանգ ա թողել շուրթերին, մի հատ կանսիլերով, տանիրով կանեմ, ընգծեմ միստ այս 765 համարով, դնեմ 23 համարի շրտներկը, ես ոնց հասկացա, այսօր այս երկու գլոսերն են մնալու, մի տեսակ ոնց որ թե ինձ դուր է գալիս երկու մատվիների այս համադրությունը, երևի թե լիլոյի այս երկու գլոսերն էլ մնան, հաջորդ անգամ կփորձենք, այստեղ բրիլիանտը մանր փայլերով գլոսն է, և 309 համարի շատ գեղեցիկ նյուդ երանգով գլոս, արդեն փորձել եմ իրենց, հրաշալի որակ ունեն, չեն կպնում շուրթերին իրար, իսկ հիմա եկեք այս դիմահարդարման վերջնական շտրիխը տանք և տեսնենք ինչ կարծիք եմ ես հայտնելու այս պրոդուկտների մասին, լյուքս վիզաժ HD Chrome այս ռումյանաները, որոնք իրենցից ունեն ֆանտաստիկ փայլ և կարելի օգտագործել ոչ միայն ռումյանը, այլ նաև ստվերաներկ, ես շատ-շատ եմ սիրում, երբ որ ռումյանան փայլուն է և կարելի օգտագործել և որպես դեմքին թարմություն տվող պրոդուկտ և որպես ստվերաներկ և հատկապես գարնանը, և որ արդեն լավ սենց տաք, շոգ գարուն է, գնում է դեպի ամառ, ես իրենով կարող եմ միայն բավարարվել իմ դեմքի թարմությունը և այդ ես իմ ինչը, ընգծել չեմ կարող ասել, որտեղ սրանով չի կարելի ընգծել այդ օսկրեն, ընդհանրապես թարմություն ես տալիս, շատ թեթև Instagram-յան իմեջում կա փոքրիկ մի վիդեո, որտեղ ես ցույց եմ տալիս, ինչպես դնել այս ռումյանաները, իդեպ ունի այսպիսի կարծես կրեմային տեքստուրա, նայեք ինչպես է քաշվում, և անգամ կարող եք դնել տոնային կրեմի կամ կանսիլերի վրցնով իրեն, ես հիմա փորձեմ իմ բրոնզերի վրցնով դնել, բայց նախորդ անգամ վիդեոյում ես դրել է իրեն իմ տոնային կրեմի հենց այսօրվա օգտագործած վրցնով, նաև տեսեք փայլ է տալիս, այսինքն դրա համար էլ ես ուղղակի մտածեցի, որ պարտադիր չի էլ հայլայթեր ունենալ, որովհետև սենց ինչ-որ բորշ կդառնար դեմքի վրա, տարբեր երանգներ, և սա և թարմություն է տալիս, և շատ սիրուն ռուսի ասած ռումյանեց, և փայլը և երանգը միանգամից ամեն ինչ ապահովում է, թեթև գթի այս մասին կդնեմ մեջտեղին, և ճակատին կդնեմ, թող թեթևակի թարմություն ուղղակի լինի,
Ինպես չի որ հեսա, վառ գույնով դրվելու է։ Դե ինչ իմ սիրուններ, այսօրվա նոր պրոդուկտներով ստացած իմ դիմարդարումն այսպիսին է։ Ես ընդհանուր տեսքից ոչինչ գոհ եմ, այնպես չէ, որ շատ գոհ եմ այն իմ ուզածնա, որը ես կստանա իմ սիրած և ֆավորիտ պրոդուկտներով, բայց կարծում եմ առաջին անգամվա համար շատ պրոդուկտներ փորձելով բավականին նորմալ ստացվեց, այնշը ցեղից հանեցինք այսպես ասած։ Իսկ հիմա եկեք մի փոքր արագարակ ամփոփենք բոլոր պրոդուկտները, թե ինչ վերջնական կարծիք ունեմ։ Ուրեմն Pupa-ի այս բրոնզերի մասին միանշանակ լավ կարծիք ունեմ, ոչ մի լականեր չթողեց, երանգը թեթև թուխ մաշկի համար է, շատ բաց մաշկի համար չէ, ինչպես տեսակ իմ տոնային կրեմներ մի թեթև ավելի մուկ էր, քան ես էի իրականում, ես իմ դեկոլտեն մի թեթև հենց այս բրոնզերով կարեկցի արեցի, որպեսի դեմքիս հետ միասին նորմալ նայվեր, ոչ թե սենց կոֆես մալակոմ լինեի, լավն է, ես ամբողջ ամառ կարծում եմ իրենք օգտագործեմ։ Ունի սածինե, փափուկ, ռաստուշովկա լինող, շատ թեթև տեքստուրա, բայց ունի նաև լավ պիգմենտացիա, ինչը դեմքի կարեկցիայի պրոդուկտների համար մի քիչ վտանգավոր է, հա, այսպես ասած, այն կանայք, ովքեր պրոֆեսիոնալ չեն, իրենց համար են հարդարվում, այդքան էլ տեղին չէ, երբ այդ պրոդուկտները ունեն վառ պիգմենտացիա, որովհետև լակ հաստանալը մեկին մեկ է, եւ լավ կլինի, որ ավելի թույլ պիգմենտացիա ունենան, շերտավորելով ստանանք, հա, այն ուրեմն չափը, որը որ մեր դեմքին հարկավոր է, որը որ մեզ է հարկավոր։ Ստվերաներկերի մասին չեմ կարող ասել նույն կարծիքը, որովհետև բաց երանգները ոչինչ, լավ էին ռաստուշով կալինում, մոգ երանգները թափող էին, գծերով այսպիսի, հա, գծեր թողեցին, որը ես տանել չեմ կարողանում, երբ որ ստվերաներկերը գծեր է թողում, դա ոչ վրձնից է, ոչ էլ ճիշտ ռաստուշով կանելուց, դա հենց իշ խոշոր աղացած լինելուց է, եւ փափուկ չեն, հա, իրենց տեքստուրայով ավելի ռիխլի, չգիտեմ ոնց բացատրեմ հայերեն, ավելի փշրվող, հա, երևի, այսինքն այն կարևոր պիգմենտը, որը պետքա դրվի մաշկի վրա եւ լավ ռաստուշով կալինի, բոլոր այդ ամբողջ տարածքը լցվի հավասարաչափ, ինքը չի լցվում, միտեղ կսվում է, միտեղ թափվում է, միտեղ կսվում է, միտեղ թափվում է, դրա համար նման գծեր են լինում։ Փայլուն երանգները շատ թույլ պիգմենտացիա ունեին, աչքից միջի, ուրեմն անկյունը միջև դրեցի, այն որ հոգից գնաց, չգիտեմ ինչ եղավ, թափվում էին անգամ մատիս վրայից, այնպես որ ինքը չարժի այդ գինը, ճիշտ ասած լավ չեմ հիշում, բայց գիտեմ որ Revolution Reloaded-ներից հաստատ ավելի թանկ է, կարող եք կայքում նայել, ավելի լավը Reloaded պալետներից ունենակ մի հատ Revolution-ի եւ հանգիստ օգտագործել, կարծում եմ շատ անգամներ եմ ձեզ ցույց տվել արդեն լիք ու լիք դիմարդարումներ հենց այդ մաչելի պալետներով, եւ բազմից անգամ մենք մեզ ապացուցել ենք, որ այդ գնի համար ինքը ուղղակի հրաշալի է աշխատում։ Airspun դիմափոշին շատ-շատ եմ հավանում, եւ դիմարդարներին եմ խորհուրդ տալիս, եւ նաեւ սովորական կանանց աղջիկներին, եթե դիմարդարման սիրահար եք, ապա խնդրեմ նա կարող է տեղ գտնել ձեր կոսմետիչկայում։ Luxe Visage HD Chrome այս ռումանոները ինձ համար ուղղակի բացահայտում են, նրանք աշխատում են որպես թարմություն եւ առողջ փայլ տվող պրոդուկտ։ Այսինքն մեկ պրոդուկտը աշխատում է որպես եւ կարմրաներ կրումյանը եւ հայլայթեր։ Եվ ամրանը կարծում եմ միայն իրենով ես բավարարվելու եմ, պատկերացնում եք ինչ գեղեցիկ կլինի արևիտակ։ Eva Skin Glow տոնային կրեմ, հրաշալի տոնային կրեմ, ինքներդ տեսակ եւ սմունգով բավականաչափ լավ նստեց, եւ վրսնով ավելի շատ դուրս եկավ։ Մի հատ էլ ձեռքերով անպայման իմ մշակած տեխնիկայով կդնեմ եւ անպայման կկիսվեմ ձեզ հետ, միգուցե եւ միասին դնենք։ Էլի են վերցնելու իրենից, անկախ նրանից, որ 20 մմ է, պատկերացրեք իր որակի, իր ֆինիշի համար արժե իրեն գնել։ Bellor Design Soft Focus Concealer, այո, օգտագործելու եմ էլի, բայց ամենօրյա շատ թեթև կոնսիլեր, որը տեսակ
մի քիչ թողնում եք մաշկի վրա, ֆիքսվում է, նոր տարածում եք։ Lilo-ի հոնքերի ֆիքսատոր, gel tush, հա, ով ինչպես է անվանում, ֆանտաստիկ փոքր վրցնով տեսակ շատ հարմար է օգտագործման համար, բայց ես ինքս իմ օգտագործման համար թափանցիկ գելեր այդքան էլ չեմ սիրում, այսինքն այդքան չեմ սիրում, նա ընդհանրապես չեմ սիրում, ինչու, որովհետև ես բլոնդ եմ եւ իմ մազերի հետ միասին պետք է գույն տվող, ավելի հա, պիգմենտավորված gel tush-եր։ Դրա համար ես միշտ գույնով եմ օգտագործում, որպեսզի իմ հոնքերի երանգը համապատասխանեցնեմ իմ գլխի մազերի հետ։ Իսկ թափանցիկ որպես gel tush բավականին լավն էր, լավ սանրեց, ամբողջ հոնքերս հատիկ-հատիկ արեց, բայց ինքը չի չորացել հոնքերը։ Ուզում եմ հավատալ ուղղակի, որ չի փայտացնում, որպեսի չծանրացնի հոնքերը եւ դիսկոմֆորտ չառաջացնի, հա, այսպես մեկ-մեկ լինի մաչը, չորանում է, անգամ աչքերը չեք կարողանում շարժել։ Շրթներկերի մասին լյուքս վիզաժի պինապ ասել եմ, որ շատ-շատ եմ սիրում, նաև կարմիր երանգն եմ վերցրել, շատ-շատ գեղեցիկ է, լյուքս վիզաժի աբսոլյուտ տուշը, ցավոք չկարողացա այսօր իր էֆեկտը ձեզ ցույց տալ, բայց ցույց եմ տալու, անպայման իրան կներառեմ իմ գանանային ֆավորիտների մեջ, որովհետև արժանի է իրոք, եւ հավատացեք իմ խոսքերին, սա հրաշալի տուշ է։ Lilo-ի մատի տեմիանշանակ գույնի համար ոչ, բայց որակի համար։ Այո, կաշխատեմ ուրիշ երանգներ վերցնել 101 համարը, ուղղակի գնա աղբամանը։ Սա անգամ նվեր տալու բան չէ, որ նվիրեմ։ Լյուքս վիզաժի հոնքերի մատի, այո, սա կդառնա այսօրվանից իմ ֆավորիտը, չեք պատկերացնի ինչքան դուրս եկավ։ Եվ լյուքս վիզաժի մատ տատու eyeliner, հրաշալի eyeliner, որը մաքսիմալ բարակ շտրիխներ է գցում, ստրելկաներ է անում հրաշալի, ես իրեն արդեն իմ 10 ընթացներից մեկում online օգտագործել եմ, աղջիկները տեսել են, թե ինչ տեսակի շտրիխեր է անում, բարակ գծից սկսված մինչև ինչ հաստության ուզում եք արեք, եւ նաեւ շատ կայուն է։ Հուսով եմ ոչ մի բան չմոռացա, ամեն ինչ ձեզ ցույց տվեցի։ Եթե այս product-ներից ինչ-որ մեկը փորձել եք, ուրախ կլինեմ լսել նաև ձեր կարծիքը, կամ ընթացքում, եթե մեր կարծիքները իրար չեն համապատասխանում, եւս շատ հետաքրքիր կլինի լսել։ Այսօրվա իմ նոր product-ներով դիմարդարումն այսքան ներիմ սիրուններ, էլի կհանդիպենք, բոլորիդ շատ-շատ սիրում եմ, եթե ձեզ դուր եկավ, սեղ մեկ լայք, միացեք իմ ալիքին, անպայման ակտիվ եղեք մեկնաբանություններում, ես կսպասեմ ձեզ, աչքներ եմ անում, մա, պակա-պակա!